Մինչ երկրաշարժան Լենինականը, երկրաշարժ, փլատակներ, զոհեր եւ այս ամենը մարդկային փոխհարաբերությունների համատեքստում։ Սրանք ոչ թե 27 տարվա վաղեմության հիշողություններ են, այլ երկրաշարժը նոր գեղարվեստական ֆիլմի սցենարը։ Քաղաքն ամեն ինչ նորից է վերապրում, այս անգամ ռեժիսորական պատկերացումներով։ 27 տարի անց Գյումրին ոչ թե աղետի գոտի է, այլ աղետի մասին պատմող ֆիլմի տաղավար։ Նկարահանումները քաղաքի տարբեր թաղամասերում են, որտեղ դեռ ինչ-որ բան հիշեցնում է 1988 թվականը։ Իսկ այդպիսիք քիչ չեն՝ վթարային շենքեր, փողոցներ ու բակեր, որտեղ 27 տարի անց գրեթե ոչինչ չի փոխվել։ Երկրաշարժ ֆիլմի հերթական տեսարանները նկարահանվում են տեքստիլ կոմբինատի նախկին հանրակացարանային շենքում։ Ստեղծագործական խումբ այն վերածել է հիվանդանոցի, որտեղ ծավալվում են ֆիլմի հերոսներից մեկի՝ Վարուժի համար ճակատագրական իրադարձությունները։ Նա փորձում է ցնցումներից ճոճվող ու գրեթե փլուզվող հիվանդանոց նոցից դուրս բերել փոքրիկ տղային սեփական կյանքի գնով։ Ինքը շատ խիզախ է, այն առումով, որ երրորդ հարկից ես իրան նետում եմ ներքև, շատ քչերը, ես անձամբ այս տարիքից չէի համաձայնվի, երրորդ հարկից նետում եմ ներքև ու մայրը վերցնում է, ու իրան նետելով շենքը փուլ է գալիս։ Ֆիլմի երկրորդ մալչիկը Արսենը, դա։ Ֆիլմում ես մարմնավորում եմ 8-ամյա հայ տղային, Արսենին։ 5 տեսարաններում եմ նկարահանվել, որտեղ բարդ հնարքներ եմ կատարել։ Փլվող շենքից փրկվելու համար թռել եմ 3-րդ հարկից։ 88-ին փոքրիկ Արտյոմի կերպարի նման շատ երեխաներ են փրկվել։ Երկրաշարժ ֆիլմում ամեն ինչ իրականությանն է մոտեցվել։ Հենց սա էլ պատճառներից գլխավորն է, թե ինչու փլուզումների եւ մարդկային զոհերի մասին պատմող տեսարանները ոչ թե Գյումրիում, այլ Մոսկվայում են նկարահանվել։ Моральный фактор, я думаю, что заново разрушать город нельзя было. Բարոյական գործոններ, չէինք կարող քաղաքը նորից փլատակների վերածել։ Գյումրեցիները դեռ ամեն ինչ հիշում են։ Այստեղ մենք նկարահանում ենք մինչ երկրաշարժյան քաղաքը։ Ֆիլմի այսպես ասած խաղաղ ու արևոտ տեսարանները։ Мирную его часть, солнечную։ Նկարահանումներին Գյումրիում մասնակցում են գյումրեցիներ, ովքեր դերասան չեն, բայց իրենց հիշողություններում եւ վերաբերումներում առավել քան անկեղծ են։ Ժողովուրդն ենք մենք։ Ու դերաս ճիշտ է, մենք դերասանական ոչ մի մասնագիտություն չունենք, բայց այնքանով վերապրեցինք մենք երկրաշարժը, որ մարդիկ կային, որ իրոք լացում էին, իրոք վերապրեցին իրենց կորուստները, ու շատ բնական ստացվեց ֆիլմը։ Հիշեցի այն պայերը, որ ժողովուրդը փախնում էին աջ ցախ, մեկ իր հանգուցյալի նման գալիս, մեկ իր բարեկամի նման գալիս, նայես մի պահ տխրեցի, ցավ ապրեցի, նորից վերհիշեցի երկրաշարժը և չկարողացա նույնիսկ արդյունքներ գնացնել աչքերից։ Փոշուս դուրս են գալիս, այդ պայթունից, այդ ամբողջ իրավիճակից դուրս են գալիս, ու հասկանում ես, որ մարդիկ սենց անորոշ հայացքով նայում են մեկը մյուսին, կամ չգիտեմ, սենց մի տեսակ խառնված, ու այդ շոկ ասվածը նույնը ոնց որ մենք մեր նկարանման հրապարակում ստացանք։ Մոսկվայում տասնյակ հազարավոր քառակուսի մետր տարածք զբաղեցնող լքված գործարանի տարածքում ֆիլմի ստեղծագործական խումբը կառուցել է ավերված Լենինականը, օգնել են փաստագրական նյութերը, իսկ ավելի շատ ականատեսների պատմությունները։ Ֆիլմը ոչ միայն երկրաշարժի, այլ քաղաքի բնակիչների կամքի ուժի մասին է, սա էլ արդարացնում է 88-ի երկրաշարժի գեղարվեստական անդրադարձը 27 տարի անց։ Գյումրեցու մասին է այս ֆիլմը, իր վշտի մասին, իր տարապանքի մասին, իր բնավորության մասին ու իր ցավի մասին։ Ամբողջ մի ֆիլմում այդ իստորիա, այս պատմությունը ներկայացնում է քաղաքի բնակիչների ցավն ու ողբերգությունը։ Այստեղ նաև մարդկային փոխհարաբերություններ են՝ ատելություն, սեր, ողբերգություն, ամեն ինչ միահյուսված է։ Իսկ վերջում հերոսները միավորվում են եւ նոր ընտանիք կազմում։ Այսօր իմ կարծիքով Գյումրին լիարժեք քաղաք է։ Առաջին անգամ այստեղ եկողը, եթե չիմանա երկրաշարժի մասին, ապա չի հասկանա, որ 27 տարի առաջ այս քաղաքը մեծ ողբերգություն է ապրել։ Նոր կյանք է պետք Գյումրիին, սա է կարևորը։ Երկրաշարժ ֆիլմը ռեժիսոր Սարիկ Անդրեասյանը պատրաստվում է Հայաստանի կողմից ներկայացնել Օսկար մրցանակաբաշխությանը։ Դրա համար հաջորդ տարի մինչև հոկտեմբերի 1-ը այն պետք է ցուցադրվի մեծ էկրաններին, իսկ ԱՊՀ տարածքում երկրաշարժը կցուցադրվի 2016-ին, երբ կլրանա Սպիտակի երկրաշարժի 28-րդ տարելիցը։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։